ըստեյության աշխարհը փոխվում է դինամիկ ձևով եւ նաեւ արտաքին հետախուզական ձևերը եւ մեթոդները նույնպես շատ էական փոփոխություններ են ապրում եւ շատ կարեւոր է որ մենք կարողանանք մեր կարողությունները տրանսֆորմացնել եւ զարգացնել ժամանակակից պայմանների եւ պահանջներին համապատասխան եւ այդ իմաստով կարծում եմ կարևոր արձանագրումներից մեկն այն է որ մենք տեսնում ենք որ աշխարհում հետախուզական մեթոդները եւ ձևերը եւ բանաձևերը զարգանում են այնպես որ նրանք միշտ չէ որ ուղիղ կապ ունեն զինվորական ծառայության հետ կամ զինվորական բնույթի ծառայության հետ եւ մենք այս առումով որոշում ենք կայացրել եւ դա նշված է նաեւ Հայաստանի միջև 2050 թվականի վերափոխման ռազմավարության մեջ ստեղծել արտաքին հետախուզական ծառայություն որպես վարչապետին ենթակա մարմին։ Իհարկե սա այն թեմաներից է, որ շատ մանրամասնել չի սիրում, եւ բայց մյուս կողմից էլ բավարար չափով քննարկել ենք եւ օրենքի նախագիծն էլ շրջանառվել է իհարկե ազգային ժողովում հրապարակային քննարկման կենթարկվի։ Ես հույս ունեմ, որ մենք այսպիսով էականորեն կզարգացնենք մեր երկրի արտաքին հետախուզական կարողությունները։ Իհարկե դա արագ տեղի չի ունենա, ընդ որում շատ կարևոր է արձանագրել, որ մենք այս որոշումով այս պահին մեր ունեցած ստատուս քվոն որևէ կերպ չենք խախտի։ Այսինքն մեր բոլոր հետախուզական ծառայությունները, որոնք այս պահին գործում են, իրենց կյանքում ոչինչ չի փոխվի, այնքան ժամանակ, մինչև մենք չհամոզվենք, որ նոր ստեղծված արտաքին հետախուզական ծառայությունը կարող է կլանել այն գործառույթները, որոնք իրականացվում է ազգային անվտանգության ծառայության հետախուզության դեպարտամենտը եւ դեռ մի բան էլ ավելին նոր, այսինքն ի վիճակի է լիարժեք առանց որևէ վնաս հասցնելու մեր կարողություններին դա իրականացնել եւ պատշաճ մակարդակով։ Սա է ընդհանուր գաղափարը։ Խնդրեմ հարցեր դիտարկումներ այս թեմայով։ Չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստավարտված, շնորհակալություն։